Այս հատվածը մենք բացելու ենք օգոստոսի վերջին։ Այսինքն մնացած հատվածները։ Դե միանշանակ ինքը խնդիր ստեղծում է, եւ այստեղ մի քանի բան, Ավետիսյան փողոցում այս հատվածն Իսկ վերջին անգամ երբ է վերանորոգվել։ Հիմա տիկին Անդրեասյան, ձեր վերահսկողության ներքո է, պատմամշակութային հուշարձան։ Մենք փաստաթղթավորման պրոցեսում նախարարությունը անպայմանորեն իր բանա, այսպես ասած, ստորագրությունը տալիս։ Այսինքն հիմա այն ամենախորը կապիտալն է։ Այո, 70 թվականին, 70-ականներին այս երկաթբետոնը ծածկում արվել, պարոն վարչապետ։ Իր հենարանները, քանի որ սնա մեջ են, եթե ծածկը լավ ջրամեկուսացված չի լինում, ջուրը ներթափանցում է ու գնում է հենարանների մեջ։ Պետք նախագծի մեջ նախատեսված է նոր տեխնոլոգիա, որ պոլիմերիզացված բիտումային հիմքով ասֆալտ օգտագործվելու է, որը կպնելու է եւ մետաղին, եւ շարունակող ասֆալտին, եւ տատանումների դեպքում ինքը բաներ չի ունենա։ Իսկ ակի բաները նայում եք, այնտեղ մուտքեր կան, նկատի ունեմ այն ներքևի ներսի հատվածներում գործ անում են, թե չէ։ Հենարանների մեջ, այո, կան մուտքեր, մինչև ներքև կարելի է իջնել, դիտարկումներ։ Այսինքն չժանգոտում է։ Այո, սրա վրա է ասֆալտ ու աջ ու ձախ, որը եւ մետաղին է կպնելու եւ ասֆալտին է կպնելու, չի թողնելու, որ ջրերը ներթափանցեն ներսես։ Լարերը անցկացնում։ Հա, լարերն էլ են իջնում, այդ ամենակարևորն է, այսինքն կամրջի տեսքը լրիվ փոխվելու է։ Բանը սյուներն ենք ունենալու եւ ոչ մի լար օդում, հա։ Դա վերաբերում է ամբողջ Կիրվյանը, պարոն վարչապետ, այս աշխատանքը ամենակարևորն է, սա ամենակարևորն է։ Իմիջիայլոց համալիրն է ներկայացրել էր բանի ծրագիր, շրջակայքի ծրագիր է եկել, հա, հասկանում եմ, ձեր մոտ էլ է լավ ծրագիր։ Հետո ես մտածում եմ ռեկրեացիոնով, այստեղից կարելի է երկու տեղից բան, քայլուղի բացել, ձորից համալիր, համալիրից ձոր, որը ավելի տարածքը կմեծացնի, էլի։ Մենք մի Այսինքն, հատ եթե հիմա հնարավոր նախագիծ լինի ենք հեծանվուղի էլ լինի։ Մենք հիմա մի հատ նախագիծ ենք նայում, Պռոշյանից դեպի այս կողմի լանջ քայլուղի, արդեն դիմել են նույնիսկ ճարտարապետական առաջադրանքը ստանալու։ Որովհետև ասենք այդ ձևը հիմա ասում են, չէ, Երևանի կենտրոնում տարածք չկա, տարածք բացելու ձև է, ինքը նույն տարածքի մեջ դեռ ավելի շատ տեղ կա քայլելու, հեծանիվ քշելու, ժամանակ անցկացնելու։ Տիկին Անդրեասյան, տեսա, որ Եղեռնի հուշահամալիրի երեք մուտքերը էլի սկսել են։ Այո, աշխատանքները մեկնարկել են, պարոն վարչապետ, դե արդեն տեխնոլոգիաները պարզ են, առաջին փուլը մեզ համար նաև իսկով էր կարևոր։ Նա խիստ հսկողության տակ պլանավորում Էլի ենք։ համոզված ենք, որ մինչև ապրիլի 24 Մենք մինչև դեկտեմբեր պիտի ավարտենք այս տարի, որովհետև հիմա հենց սեզոնն է, որ հնարավորություն կլինի ամբողջ թափով աշխատանքները անել, փորձը կա, տեխնոլոգիաների վրա այդ ժամանակ չենք կորցնի քննարկումների, անցյալ տարի քննարկումները շատ ժամանակ տարան, որ ամեն քայլը նաև մասնագիտորեն հիմնավորված լիներ, այնպես որ կարծում եմ մինչև դեկտեմբեր կավարտենք։ Այս փաստորեն լրիվ ջախոփշու եղած Այսինքն իրա ռիսկը այն հա, որ ջրերը լցնում են, ներսից սկսում են քայքայել։ Մեծ խնդիրը նա չէ, որ սա ջարդված է, այլ նա է, որ սրա միջոցով ջուր է թափանցելու, գնալու է եւ քայքայելու է։ Մետաղական հատվածներ Մենք ճանապարհահատվածը շուտ ենք բացելու, իսկ ներքևը գործը հենց կշարունակվելու։ Տարբեր հատվածներում լուկեր կան տրամադրված, այդ լուկից արդեն սպասարկումը իրականացվում։ Շատ լավ։ Դե գնաց Շարժվեց։ Առայժմ ում չենք տեսնելու, ստեղծում։